Տարինակ լռություն էր Իրանի կողմից հայ-ադրբեջանական բանակցային օրակարգի շուրջ։ Այո, Իրանից պաշտոնապես այս վերջին շրջանում, հատկապես որ բանակցային գործընթացը բավականին ակտիվ էր, որևիցե հայտարարություններ չեն եղել, բայց հիմնականում իրանական կողմի այսպես նախկին հայտարարությունների և առհասարակ դիրքորոշման տրամաբանությունն այն է, որ իրենք աջակցում են բանակցություններին և միշտ իրենք շեշտը դրել են երկխոսության վրա, կոչանելով, որ ռազմական ճանապարհով չպետք է խնդիրները լուծվեն, այլ պետք է լուծվեն երկխոսությամբ։ Եվ իրենց չեմ կարծում, որ այդ դիրքորոշման մեջ որևէ փոփոխություն կարող է լինել։ Այլ հարց է, թե բացառություն էր Զանգեզուրյան Միջանցքի շուրջ, երբ կրքերը, այսպես ասած, բռնկվեցին, Իրանը ավելի կոշտ էր միջամտում այդ։ Այո, դեռ վերջին 2-3 տարիներին Իրանը այդ հարցում իր շատ կոշտ դիրքորոշումը արտահայտել է և հանդես է եկել տարածաշրջանում սահմանային փոփոխությունների դեմ։ Իր այդ դիրքորոշումը շարունակվել է պահպանել նաև մինչև օրս, թեև հիմա մենք էլի այդպես հայտարարությունների ականատես չենք լինում, բայց չեմ կարծում, թե այս ուղղությամբ էլ փոփոխություններ կան, իսկ հայտարարությունների բացակայությունը թերևս կարելի է պայմանավորել երկու գործոնով, նախայն որ հիմնականում առիթներ չկան, որովհետև Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին իրանական կողմից հայտարարություն լինում էր այն ժամանակ, երբ սահմանին օրինակ շատ լարված էր լինում իրավիճակը, կամ ինչ որ ադրբեջանական կողմից հայտարարություն է լինում, այսինքն հիմնականում ինչ որ առիթով էր պայմանավորված լինում։ Եվ մյուս գործոն այն է, որ գուցե Իրանում չեն ցանկանում ավելի սրել Ադրբեջանի հետ հարաբերությունները և հավելյալ չլարել առկա իրավիճակը։ Հետագայում, եթե ինչ որ այլ զարգացումներ լինեն, արդեն պարզ կլինի, թե Իրանը ինչ դիրքորոշման հանդես կգա։ Դե արդեն կարելի է բաց ասել, որ ուկրաինական պատերազմը սրել է կոմունիկացիաների խնդիրը, հատկապես մեր ռեգիոնում հիմա շատ դաժան պայքար է գնում այդ կոմունիկացիաների համար։ Իրան, Հայաստան շահերը այստեղ համընկնում են։ Իհարկե համընկնում են այն առումով, որ Հայաստանը կարող է դառնալ մասնավորապես հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի երթուղիներից մեկը։ Եվ Իրանն էլ բազմիցս իր շահագրգռվածությունը ցույց է տվել, որ այո, երթուղիներից մեկը կարող է անցնել Հայաստանով, և դա կարող է Հայաստանի և մասնավորապես Սյունիքի նշանակությունը բարձրացնել, դրանով իսկ Ադրբեջանի համար ավելի դժվարացնելով Սյունիքի դեմ ցանկացած տեսակետը։ Սյունիքում իրանական հյուպատոսություն, ռուսական կբացվի, Սյունիքում Եվրամիության դիտորդները նոր կենտրոն են տեղակայում, Սյունիքի նկատմամբ նոր ծրագրերի իրագործման այս արդեն գործնական փուլ է սկսվել, այդ հատվացի նկատմամբ ուզում եմ ասել աշխարհակահաղաղական մեծ հետաքրքրության մեջ Իրանի դերն ենք մենք ուզում ասկանալ։ Իրանը այս դեպքում, կոնկրետ Սյունիքի դեպքում, երևի թե հենց առաջինն էր, որ թե հյուպատոսարանը բացեց և թե ամենամեծ հետաքրքրվածությունը ցույց տվեց, որովհետև նույն պատերազմից հետո իրանցի տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ եկան Հայաստան ու միանգամից խոսեցին այն մասին, որ Իրանն էլ կարող է մասնակից լինել հյուսիս-հարավ ավտոմայրուղու կառուցմանը, խոսեցին Սյունիքում տարբեր տնտեսական նախագծերի իրականացման մասին, հետո արդեն եղավ հյուպատոսության բացում, այսինքն առաջին հերթին հենց Իրանն է ամենաշատ շահագրգռվածությունը ցույց ցաբերել, և այս օրերին էլ մենք նկատում ենք, թե որքան ակտիվ է գործում հենց հյուպատոսարանը տարատեսակ միջոցառումների ծրագրերի կազմակերպմամբ։ Տարածաշրջանային այլ դերակատարները ևս սկսել են ակտիվություն ցույց տալ, բայց ամեն դեպքում Իրանի ակտիվությունը նկատելի էր, որ և առաջինն էր Իրանը, որ նման ակտիվություն ցուցաբերեց, և ամենաակտիվն է համենայն դեպքում առկա իրողությունների հիման վրա, այդպես կարող ենք բնորոշել։ Միացյալ Նահանգների դեսպանն է հայցելել Այո, իհարկե դա իրանական կողմի համար միշտ բնականաբար այսպես հաճելի իրադարձություն չի, երբ որ իրենց սահմանների մոտ թեկուզ նման այցեր են տեղի ունենում, բայց քանի որ իրենք իսկ ներկայություն ունեն արդեն այնտեղ, կարծում եմ դա չեզոքացված են համարում։ Ինչն է մերձեցրել Իրանին և Չինաստանին։ Իրան-Չինաստան հարաբերությունները իրականում դեռ որի արդյունքում էլ ծնվեց Արաբական Էմիրություններում դեսպանատան։ Չինաստանի հետ Իրանի հարաբերությունները միշտ էլ կարող ենք բնութագրել բարիդրացիական, հատկապես այն շրջանում, երբ Իրանի նկատմամբ պայմանագրեր են սահմանված և մինչև հիմա էլ սահմանված են, ու այդ պարագայում Իրանի համար Չինաստանը եղել է հուսալի գործընկերներ, նույն ամենակարևորը օրինակ նավթի գնման տեսանկյունից։ Եվ մեզ համար դրական անդրադարձ։
Այո, իհարկե, դրական է անդրադարձել նաև հատկապես վերջին զարգացումը, մասնավորապես Սաուդյան Արաբիա-Իրան հարաբերությունների կարգավորումը, այս գործընթացը 1 տարուց ավելի էր ընթանում էր, բայց ի վերջո հաջողությունը հնարավոր դարձավ միայն չինական կողմի միջնորդությամբ, եւ ընդ որում այդ կարգավորման գործընթացը տեղի ունեցավ շատ արագ, ընդամենը օրեր առաջ արդեն վերաբացվել են հյուպատոսարանը եւ դեսպանատունը Սաուդյան Արաբիա-Իրանի, եւ սա իր հերթին բավականին նոր փոփոխություններ մցրել տարածաշրջան, ժամանակին միմյանց թշնամիներ Իրան ու Սաուդյան Արաբիան, այսօր կարծես բավականին սերտ համագործակցության պլաններ են կազմում եւ անգամ օրինակ խոսք է գնում միջուկային ոլորտում համագործակցության մասին։ Ինչ եղավ 3+3-ը ժամը։ Այս կողմից էլ տեղեկություն չկա երկար ժամանակ։ Այո, այս կողմից էլ տեղեկություն չկա, ընդ որում սա ի սկզբանե երևի թե չստացված ծրագիր էր, սրա ամենամեծ ջատագովը միշտ եղել է Իրանը։ Այս մեխանիզմով ընդհանրապես մեկ հանդիպում է անցկացվել, որից հետո որևէ հանդիպում չի անցկացվել, այո, հնգակողմ հանդիպումը, բայց դրանից հետո ոչ մի հանդիպում չի եղել եւ վերջին շրջանում անգամ Իրանից էլ առանձնապես չեն խոսում այդ մասին, չնայած որ հիմնականում միշտ Իրանն է շեշտադրում, որ պետք է այս ձևաչափով հանդիպումներ անցկացվեն։ Այս կոնտեքստում մեզ պետք է հետարկել թուրքական տնտեսության հետ ինչ է կատարվում։ Արդեն երկրորդ օրն է, շատ պեսիմիստական տեղեկություններ են գալիս լիրայի անկման, եւ դա կապում են ընտրություններից անմիջապես հետո սկսված պրոցեսի հետ։ Որքանով որ ես եմ տեղյակ, առհասարակ Թուրքիայի տնտեսությունում այդ լիրայի արժեզրկման խնդիրը նոր չէ եւ վերջին մի քանի տարիներին պարբերաբար տեղի ունեցող գործընթաց է, որքանով է դա կապված ընտրությունների կամ օրինակ երկրաշարժի կամ այլ գործոնների հետ, չեմ կարող հստակ պնդումներ անել, բայց տնտեսական խնդիրները Թուրքիայի համար վերջին տարիների նորություն չեն, այլ ընդհակառակը թոփում է խնդիրներից են վերացվել։ Երբ կոմունիկացիաների մասին էինք խոսում, չնշեցինք Ռուսաստանի գործոնը այստեղ, որովհետև այս ամենում ինձ թվում է կհամաձայնես, որ Ռուսաստանը պետք է իր դերակատարությունը հաստատի ամեն կերպ։ Երևի դրա արդյունք է ռեշտ աստարը այդ համաձայնությունը, չէ՞, կարծեմ Ռուսաստանը խոստացել է 1.3 միլիարդ դոլարի վարկ տրամադրել Իրանին։ Այո, աբսուրդային է այս մթնոլորտում այդպիսի բան պատկերացնելը, բայց թե Իրականում այդ ճանապարհը հիմա առաջին հերթին պետք է Ռուսաստանին, որովհետև ուկրաինական պատերազմի պատճառով զրկված լինելով կոմունիկացիոն այլոց։ Այո, դա մեծ շրջանցող ճանապարհ է եւ ընդ որում սա եղել է այն առաջնային ճանապարհներից մեկը, որ 2000-ական թվականներից դիտարկվել է։ Այսինքն հենց հյուսիս հարավ միջանցքը ի սկզբանե ունեցել է 3 երթուղի Իրանից ճյուղավորվող, մեկը Կասպյան, մեկը թուրքմենական տարածքով եւ մյուսը Ադրբեջանի տարածքով։ Եվ սրանք են եղել առաջնային 3 երթուղիները։ Ադրբեջանի տարածքով այդ երթուղի դեպքում կիսատեր մնացել միայն Ռաշտ աստարահատվածը, որը Իրանը եւ Ադրբեջանը միասին պետք է կառուցեին, բայց Ադրբեջանը չֆինանսավորեց, ու վերջին 1 տարին արդեն Իրանը ու Ռուսաստանը էին բանակցում։ Եվ այստեղ շրջադարձային էր ուկրաինական պատերազմը, որովհետեւ հենց դրանից հետո, որ Ռուսաստանը արդեն շահագրգռվեց այս նախագծի իրականացմամբ, սա արդեն իրենք որոշում են, բնորոշում են որպես կենսական ծրագիր իրենց համար եւ լծվել են դրա զարգացմանը։ Ընդ որում այստեղ խոսքը ոչ միայն Ադրբեջանով անցնող երթուղու զարգացման մասին է, շեշտ է դրված նաեւ Կասպից ծովով երթուղին զարգացնել, թուրքմենական տարածքով երթուղին զարգացնել, եւ կողմերի համար, հատկապես օրինակ Իրանի համար, ամենաձեռնտուն տվյալ դեպքում Կասպից ծովով անցնողն է, որովհետեւ այստեղ չկան միջնորդավորված երկրներ եւ չեն կարող լինել քաղաքական տարբեր իրավիճակներից ազդված, ինչ որ չեն կարող ազդվել տարբեր քաղաքական իրավիճակներին, ինչպես կարող է լինել Ադրբեջանի երթուղու դեպքում։ Մյուս կողմից էլ արդեն նաև հայկական երթուղու հնարավորությունը կարելի է դիտարկել, բայց միայն ենթակառուցվածքների արկայության դեպքում։ Հա, բայց ասում են նախագիծ, որը մինչև 2030, չգիտեմ, որ թվականն է պետք։ Ադրբեջանական երթուղով իրենք բեռնափոխադրումներ արդեն իսկ անում են, մուլտիմոդալ եղանակով են անում եւ ընդ որում վերջին 1 տարվա ընթացքում դրանք կրկնապատկվել են։ Եւ այո, պլանավորում են մինչեւ 2030 դրանք հասնել մի քանի միլիոնի այդ բեռնափոխադրումները, այսինքն անկախ նրանից, որ Ռաշտ աստարահատվածը դեռ կառուցված չէ, այդ երթուղով փոխադրումները իրականացվում են եւ գնալով դրանք աճում են։
Մյուս կողմից նախատեսվում է, որ երթուղին կառուցելու են մոտավորապես 3-4 տարվա ընթացքում, բայց սա շատ օպտիմիստական մոտեցում է, ես չեմ կարծում, որ հնարավոր է այդքան կարճ ժամանակահատվածում կառուցել, հատկապես որ ցանկացած նման ծրագիր միշտ ձգձգվում է, միշտ Հայաստանում ասում հյուսիս հարավին խանգարող հանգամանք է սա։ Ես չեմ կարծում, թե խանգարող հանգամանք է, որովհետև եթե պատրաստ լինի նաև հայկական երթուղին, ապա կլինեն նաև դրանից օգտվողներ, հատկապես հաշվի առնելով, որ հայկական երթուղին նույն Իրանի համար ունի քաղաքական նշանակություն նաև. Ադրբեջանական երթուղին ունի թե տնտեսական և թե քաղաքական նշանակություն, այսինքն դա երկաթուղի է և տնտեսապես ավելի ձեռնտու է լինելու կողմերին, հայկականը եթե լինելու է ավտոճանապարհ։